Բարև ձեզ, հարգելի հեռուստատեսողներ, եթերում հարցազրույցն է։ Ինչպես արդեն շատերը տեղյակ են, հոկտեմբերի 17-ին Գյումրիում տեղի է ունենալու Գյումրու քաղաքապետի ընտրություններ, համամասնական կարգով առաջադրվել է 10 քաղաքական ուժ, համամասնական կարգով են ընթանալու ընտրությունները, եւ այսօր մենք մեր տաղավարում կզրուցենք Գյումրու ավականու ընտրություններում առաջադրված ՀՀԿ համամասնական ցուցակը գլխավորող Արտյոմ Ղուկասյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Ղուկասյան։ Բարև ձեզ։ Շնորհակալ եմ հյուրընկալվելու համար։ Սկսենք, ես նույնպես շնորհակալ եմ հասկանալ թե ինչ է կատարվում Գյումրիում, հա, նախ ձեր կարծիքը, այս նախընտրական քարոզարշավը կարծես արդեն ավարտվում է, հա, մի քանի օր է մնացել, ակտիվության մասով, հետաքրքրվածության մասով, հասարակության, հա, ինչ-որ խոսակցություններ կան կամ դիտարկումներ կան, որ բավականին պասիվ է, դա ինչով կբացատրեք։ Առաջին հերթին կբացատրեմ ժողովրդի հիասթափվածությամբ, որովհետև ժողովուրդը այսօր, ինչպես հիշում եք, նախկինում ընտրությունների ժամանակ ժողովուրդը շատ ներգրավված էր ընտրություններում, շատ ամեն մասնակցում էր, էլի շատ, այսպես ասած, ճանասիրաբար մասնակցում էր քարոզարշավներին, բայց այսօր արդեն այն տպավորությունն է, որ ժողովուրդը հիասթափված է ամեն ինչից, եւ երևի դա պայմանավորված է գործող իշխանությունների մի շարք, ինչպես ասեմ, էլի ակնկալիքներ չունեն, հա, թե այդ պատճառներ։ Չի հետաքրքրում, էլի արդեն հասկացել են, որ այս իշխանությունը ինչ ուզանալու են, էլ անելու է, էլի միանշանակ դրա համար էլ ոնց չեն հետաքրքրում։ Նո, հիասթափվածություն ավելի շատ կասեք, քան հետաքրքրվածությունը։ Այդ դեպքում կարելի է ասել, որ հանրային գիտակցության մեջ ընկալում կա, որ ԿՊ-ի հաղթանակը կանխորոշված է, թե դա սխալ գնահատական կլինի։ Տեսնելով այն վարչական ռեսուրսների չարաշահում, ինչ որ մենք այսօր տեսնում ենք, շատերի մոտ կարող է տպավորությունը ստեղծվել, թե բայց ամեն դեպքում մենք էլ մեր տեր ենք անելու մեր ցայներին, մենք չենք նահանջելու, քանի որ մենք այսօր քաղաքում ամենաանկեղծությամբ լուրջ ընդրազանգված ունենք, ես ասեմ, իշխանը ուզում է փորձեն իշխանությունները մանիպուլացնել, թե իրենք սիրված են, համատարած ընդունված են կամ այս նմանատիպ այլ բաներ, բայց մենք համոզված ենք, որ մենք լուրջ ընդրազանգված ունենք եւ մենք մեր ամեն մի քվյաթերթին տեր ենք կանգնելու։ Եվ հետո արդյունքները կամփոփեն կտեսնենք, էլ ես համոզված եմ, որ ամեն ինչ շատ լավ է լինելու։ Ինչքան ես դիտարկել եմ այդ ընտրությունները, կարդացել, լսել եմ թեկնածուներին եւ ընդհանրապես դիսկուրսը, հա, այս ընտրությունների, կարծես այս անգամ նախկին ներկա բաժանում այդքան տեղի չունեցավ, հա, օրինակ ձեր չեմ մեղադրում, ասենք նախկին լինելու մեջ, գործ չանելու մեջ, օրինակ։ Դե լինում են անհատական դեպքեր, դա ես պատճառաբանեմ հետեւյալ կերպ. Մարդիկ, ովքեր որ ադելության պրիզմայով են զուտ նայում ամեն ինչին, ոչ ամեն ինչին, այսինքն նախկին իշխանությունների նկատի ունեն, բայց այն առումով, որ ասենք մեղադրեն, որ ոչ մի բան չեն կարել, չեն կարող այդ մեղադրել, որովհետև բոլորի աչքի առաջ, բոլորի հիշողության մեջ մնացել է շատ վառ ձևով, թե ինչ աշխատանք է արվել հանրապետական կուսակցության իշխանության տարիներին Գյումրիում, Գյումրին ինչից ինչ է դարձել հանրապետական իշխանության տարիներին, ինչու՞ չէ, նաև կրկնվեմ, 5000 բնակարան է կառուցվել Գյումրիում, ասֆալտապատումը, որը այսօր կատարվում է Գյումրիում, այդ գումարները հատկացվել են, նորից եմ կրկնում, Սերժ Սարգսյանի կառավարման տարիներին, Սերժ Սարգսյանի անձամբ ձեռքով, այսօր տուրիզմը, որ կովաբանում է, որ տուրիզմը մենք ենք զարգացրել, բացարձակ կապ չունեն տուրիզմի զարգացման հետ, քանի որ բոլորը նորից հիշում են, որ հեռուստավելի փողոցի վերանորոգման հանրապետական իշխանության տարիներին վերանորոգման սկսվեց տուրիզմի զարգացումը Գյումրի քաղաքում, դա ասում են վարչապետի փողոց, հա, ոչ պաշտոնական, Կարեն Կարապետյանի հետ են կապ փաստեր են դրանք, որ ոչ մենք չի կարող հերկել ասել, թե գիտեք, ոչ մի բան չի կարել, չի կարել, ինչպես կարելի ասել, այդքան խանութներ կառուցվեցին, թե չնայած մասնավորի ձեռքով, բայց ամեն դեպքում տաշ ստեղծվեց, չէ՞, պայմաններ ստեղծվեց մասնավորի համար, որ մասնավորը իր փողերը բերես, ներդրես Գյումրիում, խանութներ, հյուրանոցներ, ռեստորաններ, սրճարաններ, այսօր այդքան աշխատատեղեր են ստեղծվել, մարդկանց ասենք հյուրանոցի աշխատագիտներ, ռեստորանի աշխատագիտներ, խանութների աշխատագիտներ։ Օրինակ շատ են քննադատում, որ անհատվանության խնդիրը միջև վերջ չլուծվեց, ու կարծես այս իշխանությունների օրոքել որևէ քայլ չարվեց այդ ուղղությամբ, միջև վերջ լուծելու մասին է խոսքը։ Միջև վերջ լուծել
Ճիշտ նորոսեմ, ես գիտեք ոնց եմ պատկերացնում, այդ մի քիչ հարաբերական հասկացողություն է, էլի, այնպես մանիպուլյացիոն ճանապարհներով են նորից մարդիկ իհայտ գալիս, անոտևանի կարգավիճակ ստանում, չգիտես, ինչ ճանապարհներով իհարկե, այդ ամեն ինչը լուրջ մի քիչ հետազոտելու կարիք ունի, թե ինչպես են այդ մարդիկ ստանում այդ անոտևանների կարգավիճակ, դրա համար ոնց ոչ թե չի ստացվում, էլի, վերջնական այդ հարցը կարգավորել, վերջացնել, փակել։ Մարդիկ իրենց տնակները վաճառում են մեկը մյուսին, չեն ցանկանում, թե իշխան վեր աշխատանք կատարվել, ես չեմ երկում, առելի աշխատանք է կատարվել, մինչև երկրաշարժից մինչև առեսօր, առեսօր ու դեռ կարելի ասել առելի աշխատանք էլ կա կատարելու։ Տնակները վերացնելու հարցում չասենք անհատականություն։ Կոնկրետ, հա, կոնկրետ մեր խոսքը տնակների մասին է, կոնկրետ մեր խոսքը անոտևանների մասին։ Հիմա Գյումրիի խնդիրների մասին, հա, հանրապետության երկրորդ քաղաքն է, սակայն ես ամեն անգամ դա նշում եմ, օրինակ Գյումրիի բյուջեն ավելի քիչ է, քան ասենք հանրային հեռուստաընկերության բյուջեն։ Եթե փորձենք խնդիրներ և դիմացը դնենք ֆինանսական այն հնարավորությունները, որ հիմա քաղաքը ունի, դա հնարավոր է լուծել քաղաքի ուժերով, քաղաքի մակարդակով։ Եվ երկրորդ հարցը, բացենք, որոնք եք համարում Գյումրու ամենահիմնական խնդիրները, որը օրհասական է և պետք է անպայման լուծում ստանա։ Ես պարզ ասեմ, ամենատարական կրթություն ստացած մարդն էլ կգիտակցի, որ Գյումրու բյուջեով հնարավոր չէ այդ խնդիրները վերջնական լուծել, մեջ կոտրել, այսպես ասած, և բնականաբար անպայման պետք է ներգրավել թե կառավարության միջոցներից, թե բարերարներին, թե ասեն տոնոր կազմակերպություններին, որպեսզի այդ խնդիրները լուծի, միանշանակ այդ խնդիրները լուծել Գյումրու բյուջեով այդ սուղ պայմանը հնարավոր չէ, միանշանակ։ Երկրորդը ասեմ խնդիրների մասին, հա։ Խնդիրների մասին ես առաջին հերթին նկատի ունեի խնդիրներից առանձնացնեցի անոտևանության խնդիրը, շեշտի ինչի եմ տնում դրա վրա, որովհետև ցանկացած գիտակից մարդու համար առաջի հերթին իր, ասպես ասած, գլխու վերևի տանիքն է, էլի, ժողովրդի լեզվով ասած։ Դրա համար եմ առաջնահերթությունը տալիս դրան, թե չէ, որ ասենք, խնդիրներից ոչ մեկին կարգավիճակ տալու ցանկություն չունեմ, որովհետև ով բնակարան ունի, մտածում է իր բնակարանի դիմացի ասֆալտի մասին, ով ասֆալտ ունի, մտածում է լուսավորության մասին, ով լուսավորություն ունի, աղբանության, ամեն մեկը իր խնդիրներով ու բնականաբար ամեն մեկն է պահանջատեր է քաղաքապետարանից, ամեն մեկը գալիս է, իր ձայնը բարձրացնում, ասում է՝ մեր թաղը այսպես է, մյուսը այնպես է, դրա համար, բայց հիմնական խնդիրները ինչի եմ առանձնացնում, որոնք համ կարելի ասել լուրջ ֆինանսական ներդրում են պահանջում և համ կարելի ասել մարդկանց ոնց որ ավելի շատ ցավ է պատճառում, դրա համար եմ առանձնացնում անոթևանությունը առաջինը։ Դա պետական ֆինանսական ներգրավվածության հաշվին, թե այլ տարբերակներ եք մտածում, որ հնարավոր է, այսինքն բնակարանաշինություն, թե օրինակ ասենք ԲԳՎ ծրագրեր կա, չէ՞, ծրագիր կա, որ գնում տալիս էին անոթևաններին։ Եվ կարելի է կառավարության հետ կարելի է աշխատել, եւ բյուջետային, եւ արդաբյուջետային, եւ տոնոր կազմակերպություններին, մի խոսքով էլի, այդ ահագին մեծ ծավալուն աշխատանք է, որ այսպես ես մի երկու խոսքով այսպես ասեմ, սուտ կլինի էլի, ընդամենը մենք թեթև վերիշերն ենք էլի, ասում խոսում, բայց բնականաբար հասկանում ենք, որ դրատակը առելի աշխատանք է, որոնոր պիտի կատարվի։ Երկրորդ խնդիրը, որը կա, երկրորդ խնդիրը առանձնացնեմ աշխատատեղերի ստեղծումը։ Ինչպես գիտեք, Շիրակի մարզը եւ հատկապես Գյումրին ամենաաղքատ խավն է, էլի, համարվում է, այսպես ասած, էլի։ Դե վիճակագրական տվյալներն են դրա մասին։ Դրա համար էլի ես մտածել եմ, այսպես ասեմ, մեր առաջի քայլերից մեկը ես մի քանի օր առաջ էլ ասեցի, նորից կգնում, ես շատ միատ այսպես հաջելի տենդենց եմ նկատում, որ մեր արդասամանի գործարարները, գործարանատերերը իրենց գործարանների մասնաճյուղերն են բացում Գյումրիում, չգիտեմ, շահագրգռող ուժը որն է, թե աշխատողների ցածր վարձավճարը, թե հարկային դաշտն է ուրիշ, թե չգիտեմ։ Դե հարկային դաշտը ուրիշ չէ, դժվար։ Հա, չգիտեմ ինչն է շահագրգռում իրենց, բայց ամենթե կարող է շատ հնարավոր է, որ մարդիկ հայրենասիրությունից դրտված գնում են այդ քայլին, չեմ բացառում,
Բայց շատ հաջելի տենդենց է եւ ես մտածել եմ որ հարգավոր է շեշտը տնել ուղղության վրա, որովհետեւ մենք գիտենալով մեր շուկայի փոքրության, գիտակցելով մեր փոքրության աստիճանը, գիտակցելով մեր տնտեսության վատ վիճակը, մենք ուղղակի հնարավոր չէ ասել բիզնես ոլորտը զարգացնել մեր շուկայի ասպես ասած ռեսուրսներով։ Քաղաքապետարան լծակներ ունի աջակցելու այդ մարդկանց, որպիսի գան Գյումրի եւ ինչպես է աջակցելու, հա, ինչով է շահագրգռելու։ Ավելի շատ պիտի հորդորի, պիտի խնդրի, որոշակի տեղերում էլ իհարկե պիտի աջակցի, կարող է մարդիկ տարածքների հետ կապված խնդիր ունենան կամ չգիտես ինչ որ խնդիրներ ունենան, որոնք կապված է կառավարության հետ, որովհետեւ այդ մարդկանց խնդրես, այդ մարդկանց շահագրգռես, էլի գալու դեպի երկիր, իրանց երկրի համար կոնե չգիտեմ էլի, թե գուզմի 20 տեղանոց այդ մասնաճյուղ բացվի, որովհետեւ այդ 20 հոգին կան աշխատեն, իրենց ստաբիլ աշխատավարձ վերցնեն կնան տուն։ Չգիտեմ, ահագին էլի ասեմ ծավալ։ Հետաքրքրություն է նկատվում Գյումրու պատմական կենտրոնի նկատմամբ, հատկապես օտար ներդրողների կողմից, օտար ասելով ես ասում ոչ գյումրեցի, հա։ Բայց այստեղ առաջ է գալիս այդ Գումարի արքելոցի պատմամշակութային հուշարձան հանդիսացող շենքերի պահպանության խնդիրը եւ բյուրոկրատական քաշքշուկները։ Այստեղ դուք ինչ-որ լուծումներ առաջարկում եք։ Որպեսզի եւ բիզնեսը չտուժի եւ հուշարձանները, հա, այդ բանաձևը։ Բնականաբար ամեն ինչ պիտի աշխատենք, որ պաշտպանենք Գումարի արքելոցը, որովհետեւ չի կարող մարդ գալի ցանկությունները կերտել այդ հուշարձանների, այսպես կարելի ասել, որովհետև ամեն շենքը 150-200 տարեկան շենքեր են, կալ իր ճաշակը տնել այդ շենքի վրա, բնականաբար չենք թողնելու, բայց ցանկությունը մեծ է, որ մարդիկ կան ներդրումներ կատարեն, եւ պիտի ոսկե միջինը ամեն դեպքում գտնել, էլի այդ լուծումները իմ կարծիքով ավելի շատ մարդկային փոխմբռման, փոխհարաբերության վրա պետք է կառուցել, քան թե այսպես չոր ինչոր օրենքների վրա էլի տնել այդ ամեն ինչը։ Այս ընտրություններում քաղաքական բաղադրիչը ինչքանով է աշխատում։ Դուք հանրապետական ընդդիմադիր կուսակցության ներկայացուցիչ եք ու բնականաբար ընտրվելու դեպքում պետք է աշխատեք կառավարության հետ։ Դա ինչպես եք պատկերացնում, հնարավոր է նման համագործակցություն, աշխատանք եւ այլն։ Շատ նորմալ եմ համարում, քանի որ ես եթե դա աստված ընդդրվում քաղաքապետ, ես աշխատելու եմ քաղաքի համար, ես չպետք է աշխատեմ իմ կուսակցության համար, ասենք որ այդ ամեն ինչը չեմ ներդնելու, որ իմ կուսակցության համար աշխատեմ, քաղաքի ժողովրդի համար, իսկ բնականաբար քաղաքի ժողովրդի մեջ մտնում են եւ ԿՊԱ քաղաքացիական պայմանագրի կուսակցության անդամները եւ Պարկավաշ կուսակցության եւ մեկը մյուս, այնպես որ ես չեմ տեսնում, եթե իրենք չխոչընդոտեն, եթե իրենք չտանեն նեղ կուսակցական հենքի վրա, չտանեն այդ հարաբերությունը, ես բնականաբար գիտակցում եմ, չէ՞, այդ ամեն ինչը, որ գնում եմ այդ քայլին։ Համագործակցության առումով, հա, 10 քաղաքական ուժ է մասնակցում այդ ընտրություններին, ընտրվելու դեպքում, այսինքն ավականու կազմում հայտնվելու դեպքում ընտրվելը, դա նկատի ունեմ, համագործակցություն մյուս քաղաքական ուժերի, այդ թվում նաև քաղաքացիական պայմանագրի հետ հնարավոր համարում եք, թե ոչ։ Հնարավոր համարում եմ, այսինքն այսպես սկսեմ, բացառում եմ քաղաքացիական պայմանագրի կուսակցության հետ համագործակցությունը, այդն է։ Երկրորդը, այսօր դաշտում հայտնվել են ուժեր, որոնց ես ավելի շատ կգնահատեի որպես քաղաքացիական պայմանագրի կուսակցության արբանյակներ, այսինքն դրածոներ են, հա, այդպես կասեի, կանվանեի։ Բացառում եմ նաև նրանց հետ համագործակցությունը, թե մյուս ուժերի հետ, ովքեր կանցնեն նոր հետո կտեսնենք նոր, այսինքն ԿՊԻ եւ նրանց հետ ում համարում եք արբայնակ ԿՊԻ համագործակցությունը, բացառում եք համագործակցությունը, որովհետեւ բոլորը գիտեք իմ կուսակցության դիրքորոշումը, իմ արմատական երկուսակցության արմատական դիմությունը բոլորը գիտեն եւ մեր դիրքորոշումն էլ բնականաբար բոլորը գիտեն, եւ ես մի վարգյան ցանկություն չունեմ իմ կուսակցության դիրքորոշումը շեղվելու հանուն որևիցե ինչ-որ մի հատ, չգիտեմ, համագործակցության։
Գյումրեցիների վերաբերմունքը այդ դասակարգման առումով ընդդիմություն, դիմություն, իշխանություն, այս ընտրություններում աշխատում է թե չէ։ Խոսքը դիմ ընտրությունների մասին, թե բոլորովին այլ գործոններ են աշխատում, օրինակ ծանոթ, բարեկամ, չգիտեմ, քաղաքի մարդ լինելու հանգամանքը։ Իզարմանս ինձ ես ասեմ, որ ժողովուրդը շատ լավ տարբերակում է արժե ընտրությունը դիմ ընտրություններից, եւ այս ընտրությունների ժամանակ մենք այսպես ասած հաջելիորեն զարմացանք մեր ժողովրդի վերաբերմունքից։ Հենց կոնկրետ ես չեմ ասում մնացածի, կոնկրետ մեր ուժի նկատմամբ ունեցած վերաբերմունքը, որովհետև նախ մենք ներգրավեցինք շատ երիտասարդ կադրերով հարուստ համալրված թիմ։ Մենք ներգրավեցինք մեր կուսակցության երիտասարդ կադրերով համալրված թիմ, դա լուրջ մասնագիտացված կադրերով թիմ, եւ ժողովուրդ այդ ամեն ինչը տեսնելով հասկացա, որ այն ինչ որ քարկոզում էին ՀՀԿ-ին, այն ինչ որ ուզում են ՀՀԿ-ի կորզը սևացնեն, փոշիացնեն, հասկացա, որ այդ ամեն ինչը ուղղակի ոնց ասեմ, կար մի ժամանակ ժողովրդին թմրեցրած էր, թմրեցրել ժողովրդին պահել էին ներգայիս իշխանությունները, բայց փառք Աստծո, արդեն այսօր ժողովուրդը դուրս է գալիս նախ այդ վիճակից, համել արդեն սկսում է, որ տեսնում է, որ իր զավակներն են, ուրիշ ոչ մի մարդ չկա այդտեղ, ոչ այդտեղ ինչ որ չեմ ասում թշնամություն կա փնտրելու կամ չգիտեմ, բոլորները իր զավակներն են, եւ այն զավակներն են, որոնք որ մեծ աշխատանք ունեն կատարած այս երկրի համար անկախության օրերից ի վեր, կարելի ասել խրամատներից մինչեւ առեսօր հանրապետական կուսակցությունը կանգնած է երկրի ագունտներում։ Հայտնի դեմքեր կան, հայտնի ասելով նկատի ունեմ, ովքեր երևացել են նախորդ իշխանություններով ձեր ցուցակում։ Չի ասի, չէ։ Մենակ ուզում եմ հասկանալ, բացարձակ թարմացված է։ Կարելի ասել 90%-ով, 90%-ից ավել թարմացված է։ Մենակ մենք մեր կանանցից մեկը նախկինում եղել է ավականի։ Մենակ նայ, ուրիշ ոչ մեկը չունենք էլի նախքին համակարգել աշխատած։ Այսինքն բացարձակ նոր դեմքերով եք ներկայացել։ Նոր երիտասարդ մեր կուսակցության երիտասարդ կադրերից է, բացառապես մեր կուսակցության երիտասարդ կադրերից է կարծոված։ Ձեր շանսերը ինչպես է գնահատում այս ընտրություններին։ Բարձ ասեմ, թե ինքն շատ լավ եմ գնահատում, շատ բարձր եմ գնահատում մեր շանսերը, քանի որ այսօրվա դրությամբ սկսեմ ընդդեմից, որ ժողովուրդը ընդանուր ժողովրդի մասին եմ ասում, շատ լավ տեսել է մեր կուսակցության կատարած աշխատանքները, շատ լավ զգացել է արդյունքները։ Երկրորդը գնահատում եմ մեր կուսակից ընկերների կատարած աշխատանքը, որովհետև մենք ահագին լուրջ ներգրավված կուսակցություն ենք եղել Գյումրիում, այսօր ոչինչ մի քիչ թեթևացել է, բայց երևի Էդել իր լավ կողմերն ունի, իր դրական կողմերն ունի, որ այսպես թեթև մասնակցում է, թեթևացել է մի քիչ մեր կուսակցության կազմը, բայց ամեն դեպքում համոզված եմ, որ ժողովրդի մեջ շատ-շատ կան մեր նախկին կուսակիցներից, ովքեր որ առանց վարանելու իրեն ցայնը կդան հանրապետական կուսակցությանը, առանց մի վարյան անգամ կասկածելու։ Հետո երրորդը արդեն մտածում եմ այն մասայի մասին, ովքեր որ շոշափելիորեն զգացել են հանրապետական կուսակցության այսպես ասեմ ազդեցություն իրենց կյանքի վրա։ Հենց մեկը այդ 5000 բնակարաններ ստացած անձնավորությունը, այդ ընտանիքները, այդ մարդիկ, ովքեր որ ապրում են այդ բնակարաններում, կոնե մի քիչ խղճի խայտ կունենան, որ հիշեն, որ այդ բնակարանները կահավորված, չասեմ կահավորված, մասնակի կահավորված, ոչ թաղամասին է, չէ՞, մասնակի կահավորված բարեկարգ վիճակներում բնակարանները նվեր է ստացել այս իշխանության իշխանությունից, եւ երևի թե իրենց խրջի խայտից դուրս գալով իրենց ցայնը կդան մեր կուսակցությանը, եւ այդպես հանրագումար, որ իրանցկացնեմ, ինձ թվում է մենք ահագին լուրջ ցայներ կհավաքենք։ Ում եք համարում ձեր հիմնական մրցակիցը, իշխանության ներկայացուցիչին, թե այն ներկայացուցիչներին, ովքեր ընդդիմադիր դիրքերից են հանդես գալիս։ Չէ, բնականաբար իշխանության ներկայացուցիչներին, որովհետև իշխանությունը այսօր ամեն ինչ անում է, ամեն կնով, ես չգիտեմ թե այդ Գյումրին իրենց ինչ է տալու, որ ամեն կնով ինչ է նշանակում, ամեն կնով օրինակ ինչ են անում, որ անհանգստացնում է, արդեն անցնեն կնդրական պրոցեսներին, հա։ Օրինակ այսօրվա դրությամբ բարձ երևում է, թե ինչ վարչական ռեսուրսներ է օգտագործվում։ Հետո ասեմ, դնդրատարածքներից կան տեսախցիկները,
դուրս հանեցին, չկա ինչ որոշում էր, ինչ հիմնավորում։ Չեմ կարող մեկնաբանել, բայց մտա ու քիչ որոշում էր, բայց վերջնական մեկնաբանությունը ես ասել եմ, նորից ասում եմ, մենք երևի թե ընդրություններից հետո այդ ամեն ինչը մենք մի հատ վերլուծենք եւ հանդես կգանք էլի հայտարարությամբ, կգանք քննարկանք այդ ամեն ինչը։ Լցոնումների, թվանկարչության, այլ կեղծիքների վտանգ կա տեսախցիկները հանելու պարակայում։ Դե նախ սկսեմ այնտեղից, որ ցանկացած ընդրության ժամանակ այդ վտանգը կա, առավել եւս երբ որ տեսախցիկներն են արդեն չեն միացնելու, նկարահանումներ չեն լինելու, բնականաբար նմանատիպ արդարավոր երևույթների մենք հաստատ հագանատես կլինենք։ Վարչական ռեսուրսի ակնհայտ կիրառում դուք նկատել եք, խոսեցիք այդ մասին։ Ես նկատում եմ, որ աշխատանքին լծված են, քարոզարշավին լծված են իրենց ինչ-որ հանդիպումներ, բուժհաստատությունների, ուսուցիչների։ Բնականաբար կան այդպիսի բան, ամեն ինչն է կա, մենք արձանագրելու ենք եւ վերջում հայտարարությամբ հանդես ենք գալու։ Այսինքն արդեն ինչ-որ բաներ արձանագրած ունեք, որոնց մասին կարելի է խոսել։ Արձանագրած ունենք եւ ընտրություններից հետո մենք այդ ամեն ինչը մի հատ վերլուծենք, վերջնական հայտարարությունով երևի թե հանդես կգանք։ Կանխարգելիչ հայտարարություններ չեք ուզում այս պարագայում անել, որպեսզի։ Չէ, ամեն դեպքում ծերուն բաղ մնամ, սպասենք մի քիչ էլ բան չմնացել ու մի քանի օր մնաց։ Պարոն Ղուկասյան, նախորդ իշխանություններից, խոսքը քաղաքային իշխանություններից, ներգրավված մարդիկ կան ձեր քարոզարշավի ընթացքում, դուք ազգակցական կապեր ունեք, հա, Վարդան Ղուկասյան հետ, Վարդան Ղուկասյան էստեղ ներգրավված է, ներգրավված չի, ինչ իրավիճակ է։ Ասեմ, որ բացարձակ ներգրավված չի, այդ կանով սահմանափակվենք, եթե կարելի է։ Այսինքն կապ չունեք։ Չէ, բացարձակ կապ չունեմ։ Շնորհակալություն հյուրն գալվելու համար։ Շնորհակալություն ձեզ հրավերի համար։ Հարգելի հեռուստատեսողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրն կալել ենք Գյումրու ավականու ընտրություններում հանրապետական կուսակցության նախընտրական ցուցակը գլխավորող Արտյոմ Ղուկասյանի հետ։ Կհանդիպենք։